Թրամփի հանձնարարականով Միացյալ Նահանգները 5 օրով հետաձգել է Իրանի էներգետիկ ենթակառուցվածքների դեմ ռազմական հարվածները։ Ըստ Reuters-ի՝ Իսրայելը պատրաստ է հետևել Նահանգների օրինակին։ Վաշինգտոնի և Թեհրանի միջև տեղի են ունեցել արդյունավետ քննարկումներ։ Ըստ Թրամփի՝ բանակցություններին մասնակցել են Սթիվ Ուիթքոֆը և Ջարեդ Քուշները։ Նիկոլ Փաշինյանն ու Վլադիմիր Պուտինը քննարկել են երկկողմ օրակարգի հարցեր։ Ասել, որ Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղությունն անամպ է, չափազանցություն է, բայց հասարակությունների մեջ թշնամությունը նվազել է, ասել է Արարատ Միրզոյանը։ Հայաստանը հումանիտար օգնություն է ուղարկել Իրան, հիմնականում դեղորայքի տեսքով։ Նյու Յորքի օդանավակայանում Air Canada-ի ինքնաթիռը բախվել է հրշեջ մեքենայի, օդաչուները զոհվել են, կան վիրավորներ։ Մեկ տարեկան երեխայի սպանության գործով եւս մեկ վարույթ է նախաձեռնվել՝ խնամքի պարտականությունները չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու համար։